Պատերազմում կրած մեր ցավալի պարտության հետևանքները հատկապես նկատելի են սահմանային շրջաններում։ Այս անգամ եղել ենք Տավուշում, որի մասին նախ համառոտ։ Եթե մենք այս գյուղը տալիս ենք, հաշվեք, որ կիրովական ուրբանով լրիվ կվերցնեն։ Որ հաշմանդամ երեխա ունեմ, դրա հետև վերջը զառայող երեխա ունեմ, ու երեխին պահիլը հեշտ չի սորեն օրը։ Անգամ են հասարակ հարցով, ամենահասարակ հարցով։ Դիմ մեզ ես գործ չունեմ, ում ուզում եք դիմեցեք, ինձ էլ չհարցնեք։ Սահմանի վրա ենք, շատ դժվար է։ Խնդիրներ շատ ունենք, անապահով ենք, աշխատանք չկա, որ աշխատենք, ունենք աչափահաս երեխեք, մասպետան ենք ասել չեն օգնել, ասել ենք զինվորներն ենք օգնել։ Քանի տարի արդեն ասել են, նենց որ վախենում եմ, որ բողոքեն, մեկը չի անցնելու ու ավելորդ ինչի համար ասեմ։ Ես իշխանությաններ էսով ա տեսնում, որ մի բան էլ ասի, դե խոստացածներն էլ, եթե արել են ուրա։ Ոչ մի բան չի արել, ես էլ մեր գյուղացիք, ես մենակ չեմ։ Գիտեն, որ գեղտեղա մենք բան չենք հասկանում։ Մենք ամեն բան էլ հասկանում ենք, մեզ նայող չունենք, աղջիկ չենք։ Իսկ Ջաբրայելի զորամասից համարներ ենք վերցնում, հենց տենում են, որ Հայաստանի բարբարով ենք խոսում, անջատում են։ Ասեն 300,000 դրամ պետք է փող տան վիրավորներին, այն որ գրել ենք, ասма չի ազդում իրան, թևը վրենա։ Տավուշում երկար տարիներ սոցիալական ծանր իրավիճակին դիմակայած հասարակությունը շարունակում է ապրել ծանր բեռի տակ, որովհետև իշխանությունների անգործությանը գումարվել է նաև պարտության ծանր նստվածքը։ Նման իրավիճակում գյուղացիներին մնում է մի բան՝ արտագաղթել։ Ինչ անում պետությունը գյուղական կյանքի բարելավման, ապագայի զարգացման, արտագաղթի կանխման եւ ինչու չէ նաև արտագաղթած հայրենակիցների հայրենադարձման համար։ Եթե հարցնենք իշխանություններին, ապա կնշեն ճանապարհաշինությունը։ Շատ լավ, բայց կարևոր է նաև թե որտեղ են տանում այդ ճանապարհները եւ ինչի համար։ Այսօր կանցնենք Տավուշի նոր բարեկարգված ճանապարհներով եւ կփորձենք հասկանալ, թե որտեղ ենք հասել։ Եթե այս հարցը տանք ընդդիմությանը, պատասխանը պարզ է՝ մեղավոր են իշխանությունները։ Չէ՞ որ մենք ընդդիմություն ենք եւ մեր գործն է ասել, թե ով է պարտավոր։ Ինչ է մնում գյուղացուն։ Իհարկե ոչխար պահել։ Պետությունը կարծես թե սրանից բացի այլ ապագա չէր նախատեսել անցյալում։ Չի էլ պատրաստվում նախատեսել ապագայում։ Իշխանությունները փոխվում են, սակայն գյուղացու կյանքը նույնն է։ Գյուղացին շարունակում է լսել իշխանության խոստումները եւ ոչինչ չտեսնել, կամ տեսնել փոփոխություն միայն իշխանության շրջանակներում։ Այժմ գտնվում ենք Տավուշի մարզի այն հատվածում, որտեղով անցնող միջպետական ճանապարհը կվտանգվի, եթե GPS-ով գծված քարտեզը անցնի Ադրբեջանին։ Լճի այս կողմում Վերքաբեր գյուղն է, մյուս կողմում ադրբեջանցիները։ Կփորձենք հասկանալ, թե պետությունը ինչ խնդիրներ է լուծում այս հատվածում։ Մենք հիմա գնում ենք Վերին Աքսիբար։ Մենք Վերին թուրքեր ենք ասում, Վերին Աքսիբար։ Այդ գյուղը վերցրել են 93 թվին, այս գյուղի հետ միասին։ Սա ներքին Աքսիբարն է, այս լատեր մեր տարածքն է։ Այն մեր 7-րդ դարի եկեղեցին է, այս էլ որ գնում ենք, Վերին գնում ենք Վերին Աքսիբար։ Էդ էլ է, հին պապական էլ լա մեր հողերը, ոնց որ հիմա դավաճանեցին, նույն վախտել էին ժամանակներն են դավաճաներ, ոչխարով, բանով փոխել։ Մի ընտանիք, երկու ընտանիք, թուրքը հենց բանա, որ այնքան եկավ մին նստեց, սյո, կամա շատացել են դարելա գյուղ։
Տավուշի մարզի Ջուջևան գյուղում ծնված եւ մեծացած Շահեն Մուսթաֆաևը այսօր Ադրբեջանի փոխվարչապետն է, ով Երևանում ուսում ստանալու տարիներին հայտարարել է, որ Արցախի հողերը Հայաստանին են պատկանում։ Սակայն այսօր Ադրբեջանից եկող լուրերին, թե Ջուջևանից ոչ հեռու գտնվող գյուղերը ադրբեջանական են եւ Հայաստանը օկուպացրել է, հերքում չի տալիս։ Վերին Աքսիբար, Սոֆուլու, Բարխուդարլը, Բաղանի Սայրում, Ներքին Ոսկեպար, Խեյրմլի։ Սրանք Տավուշի մարզի սահմանային գոտու այն գյուղերն են, որտեղ խորհրդային տարիներին անասնապահության հարմար տեղանքի համար եկել եւ բնակություն են հաստատել ադրբեջանցիները։ Նրանք հիմնականում անասնապահներ են, պատմում են Ոսկեպարի բնակիչները։ Ներքին Ոսկեպարը Ոսկեպարից մոտ 100 մետր հեռավորություն ունի, իսկ Հայաստանի Հանրապետության միջպետական ճանապարհը հատում է Վերին Աքսիբար գյուղը։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, այս եւ մնացած 5 գյուղերը Հայաստանը օկուպացրել է։ Ադրբեջանական կիսաքանդ, կիսակառույց մնացած սովետական տների եւ հայկական 7-րդ դարի եկեղեցու համադրությունը ադրբեջանական մամուլի պատասխանն է։ 7 գյուղերի հարակից տարածքների բնակիչները վստահեցնում են, որ տարածքների հանձնման մասին տեղեկությունը կեղծ է եւ այստեղ ադրբեջանական կողմից ագրեսիա չի եղել։ Ջողազի գյուղերի կորստի դեպքում Հայաստանի Հանրապետության միջպետական ճանապարհի զգալի հատվածը կվտանգվի։ Հարակից բնակավայրեր տանող խմելու ջրի խողովակները նույնպես։ Իսկ այսօր ամեն բան խաղաղ է։ Ասում են Ջողազի լճի մյուս կողմում ադրբեջանցիները ձկնորսություն են անում։ Իսկ այս կողմում սոցիալական խնդիրներով տարված մարդիկ պետության օգնության ակնկալիքը չունեն։ Խոստանում են, սակայն ոչինչ չեն անում։ Եղել է սա հայկական հողեր։ Շատ շուտ չեմ կարող ասեմ, որ թվից եկել են մի քանի ընտանիք ապրել, անասուն պահել, կամած շատացել, դարել է գյուղ։ 90-ական թվականին, որ պատերազմը սկսեց, մի տարի, 2 տարի թողինք մնան ստեղ ու տեսանք, որ արդեն ճնշում են գործադրում։ Մենք էլ ուժեղ էինք այն ժամանակ, եթե մենք այս գյուղը տալիս ենք, հաշվեք, որ գիրովականով, բանով լրիվ կվերցնեն։ Սա չի կարելի այս գյուղը տալը։ Սա մեր գյուղն է, սա հայկական հող է։ Իմաստ չենք գտնել, որ այս գյուղը պետք է տանք։ Եթե տան, հաշվեցեք, որ մենք մնում ենք բլոկադայի մեջ։ Ես ուրիշ բան չեմ գտնել, որ ասեմ։ Վտանգն հենց ալեմ, որ Բագրատաշենի տամոժնիով չես կարող անցնես, մնում ես մի հատ սամալյոտի հույսի ու վсё։ Սա մեր Ոսկեպար գյուղի շարունակությունն է։ Այս մոտորապես 15 տուննա, քանի տուննա։ Պատերազմը սկսվավ, մարդիկ թողին գնացին Ռուսաստանները, էլ սարքեցին այս տները, մնաց։ Էս էլ մեր եկեղեցին է 7-րդ դարի։ Կռվի ժամանակ խաչը բանա լրիվ պոկել էին, քանդել էին, նորից վերականգնվավ։ Սարի են կոմնել, այս թմբի են կոմնել ադրբեջանական տարածքա։ Գյուղա, որը չենք կարող նկարենք, դիտակետ է։ Աղբալյանների ընտանիքը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Դժվարությամբ պահում են 8 երեխաներին, որոնցից 6-ն անչափահաս են, իսկ 2 չափահաս որդիները գտնվում են ծառայության մեջ։ Մասնակցել են Արցախյան վերջին պատերազմին։ Տղաներից մեկը տեսողական խնդիրներ ունի։ 60,000 դրամ նպաստ են ստանում, որը ծախսում են անհրաժեշտ սնունդ գնելու համար։ Հագուստ գնելու համար գումարը չի հերիքում։ Ասում են, կամ մեկը պետք է առնել, կամ մյուսը։ Աղբալյանների ընտանիքը փոքրիկ հողակտոր ունի ադրբեջանական դիրքերի դիմաց։ Վտանգը մեծ է, սակայն նշանառության տակ էլ ամռանը ստացած բերքը հավաքում են։ Ձմռանը սոված չմնալու համար։ Մի հոգսը հանում են, սակայն մյուսների համար միջոց չունեն։ Տան տանիքը եւ պատուհանները վերանորոգման կարիք ունեն։ Դրսի ցուրտը ներս է անցնում, իսկ վառելափայտը չի հերիքում։ Ստիպված այգուց ճյուղեր են հավաքում տունը տաքացնելու համար։ Սամվել Աղբալյանը նշեց, որ չեկեր են տրամադրում փայտ ստանալու համար։ Մի քանի անգամ փորձել է անվճար փայտից օգտվել, սակայն այդպես էլ չի հաջողվել։ Սենց էլ ես ճյուղեր մուղեր էստեղից ընտեղից բերում ենք վառան։ Այս ճյուղերով։ Գիտենք, որ անոք տա չենք էլ դիմը մսկի։ Սկի չեն էլ լսելու, բան էլ չեն անելու։ Հանրապես չի հետաքրքրվել, հարց էլ տվել ենք, լուբոյ սկի չի էլ պատասխանել։ Մի անգամից ոնց ասած ձեններս կտրոցնում է, որ անգամ են հասարակ հարցով, ամենահասարակ հարցով դիմում ես, ես գործ չունեմ,
ում ուզում եք դիմեցեք, ինձ էլ չհարցնեք։ Մի անգամ մեր էս Տեր հայրն էր օգնել էս վերջերս։ Մի անգամ դիմեցին գյուղապետարան, Արզումանյան Արգամներ գյուղապետը։ Տան հարցով, ասենք, որ մի քիչ օգնեն, կարենանք սարքենք տները։ Ասեց, որ Նիկոլ Փաշինյանին պետքա նամակ գրվի։ Գրեցինք նամակը։ Մի քանի օրից հետո Իջևանից Մասպետանից զանգեցին, որ նամակը տեղահասել, մենք Ափինյան Ֆելիքսն ենք, մենք պետք է զբաղվենք այդ հարցով։ Պետք է կյանք տունը տեսնենք, որ իմանանք ինչ պետք է անվի։ Ու տենց էլ չեկան։ Հետո նամակ գրեցին, գյուղապետը ասեց լավ, Աննա Հակոբյանին նամակ ուղարկենք։ Աննա Հակոբյանին էլ ուղարկեցինք ու պատասխան չեկավ։ Որ հաշմանդամ երեխա ունեմ, դրա հետև վերջը ծառայող երեխա ունեմ, 8 երեխին պահելը հեշտ չի սորեն օրը։ Սահմանի վրա ենք, շատ դժվար է։ Բերքաբերի սոցիալապես անապահով ընտանիքներից մեկի տունը վթարային վիճակում է։ Գրեթե բոլոր կրակոցների ժամանակ տունը թիրախի կենտրոնում է հայտնվում։ Դիմել են մարզպետարան, սակայն չեն օգնել։ Տանը ոչ ոք չի աշխատում։ Տան տղաներից մեկը տարիներ առաջ ավարտել է զինվորական ծառայությունը։ Պատերազմի օրերին զինվորական ծանոթագիր է ստացել։ Մասնակցել է Արցախյան պատերազմին։ Զինվորական գրքույկում նշված է, որ հոգեկան խնդիրներ ունի, որի պատճառով պայմանագրային ծառայություն իրականացնելու դիմումը մերժվում է։ Խնդիրներ շատ ունենք, անապահով ենք, աշխատանք չկա, որ աշխատենք, ունենք անչափահաս երեխեք, Մասպետան ենք ասել չեն օգնել, ասել ենք զինվորներն ենք օգնում։ Դենց հունվարին ասել են կգաք, եթե չգնաց, որովհետև հույս չունենք։ Տան խնդիր ունենք, տանը վերև արդեն փլվամա։ Այսքան դիմել ենք, բայց չեն օգնել։ Մասպետան ենք դիմել, ամեն տեղ էլ դիմել ենք, բայց օգնություն չեն տվել։ Գյուղապետը չի օգնում, չէ։ Իրան դիմում ենք ատմային, ինչ կա որ ես օգնեմ, իրանց դիմեցեք, Մասպետան դիմեցեք։ Պատերազմի մասնակցել եմ։ Հիմա ուզում եմ գործը մտնում չեն ատում։ Հորդված եմ դեղել։ Բարեկամավան գյուղը տարիներ շարունակ զրկված է գազից, իսկ ջրից ոչ բոլոր ընտանիքներն են կարողանում օգտվել։ Գյուղը 90-ական թվականներին 1000 եւ ավելի բնակիչ է ունեցել, իսկ հիմա 170-ն են։ Աշխատանքի բացակայության պատճառով գյուղի բնակչությունը տարեցտարի նվազում է, իսկ երիտասարդներ գրեթե չկան։ Գյուղում սովորում է 17 աշակերտ։ Մշակելի հողատարածքներ եւ արոտավայրեր չկան։ Գյուղացիները հողագործությամբ եւ անասնապահությամբ զբաղվելու հնարավորություն չունեն, իսկ 350 հեկտար հողատարածք ականապատված է։ Գյուղը ցածրադիր է թշնամու դիրքերի համեմատությամբ եւ թշնամին հարմար առիթի դեպքում ռմբակոծում է գյուղի տները։ Գյուղապետ Ջոնիկ Միքայելյանը խոսեց գյուղի գլխավոր խնդրի՝ գազի բացակայության մասին։ Ասաց, որ ինքն էլ չգիտի, թե ինչու իր նամակներին Գազպրոմը չի արձագանքում եւ ինչու գյուղում գազերը չեն միացնում։ Իսկ ջրի խնդիրը փորձել են մի քանի անգամ լուծել, կրկին որևէ արդյունքի չեն հասել։ Ինչը վարչապետին էլ դիմել են։ Դե ասել են զբաղվում ենք ընթացքի մեջ եւ այլն։ Գազպրոմին ենք դիմել, Գազպրոմն էլ ցուցակ է ուզել ինձանից անձամբ սկզբից 10 հոգ ցուցակ են ուզել, որ 10 բաժանորդելի կմիացնենք։ Տվել եմ այդ ցուցակը։ Նրանից հետո 20 հոգ են ուզել, 20-ն եմ տվել։ Նրանից հետո 70 հոգ ընտանիք եմ տվել։ Էլի ոչ մի բան, ոչ մի պատասխան գոնե գրավոր չեն պատասխանում, որ ինչի համար չեն անում։ Մի քիչ առաջ էլ ասի, չէ, քանի տարի արդեն ասել են, նենց որ վախենում եմ, որ բողոքեմ, մեկը չի անցնելու ու ավելորդ ինչի համար ասեմ։ Դուք հույս ունեք, որ ես ասեմ, այս բաները չեն արել, հետո վաղ գալու են անելու։
Եթե վստահ եք, ես ասում եմ այդ բաները, եթե վստահել եմ, ես մի բան արած կլներ, որ ես դրա հիման վրա ասեմ, այս բանն արվել է, որ նույն շարունակեմ։ Դպրոցի տնօրեն Աստղիկ Ազատյանը ասաց. դպրոցի գլխավոր խնդիրը աշակերտի պակասությունն է։ Եթե աշակերտները շատանան, բոլոր հարցերը կկարգավորվեն։ Ասաց, որ երթուղային մեքենաներ չկան, եւ դրանց բացակայության պատճառով աշակերտներին անգամ Երևան տանել չի կարողանում։ Շատերը չեն էլ տեսել մայրաքաղաք Երևանը։ Դպրոցը վառելիքի խնդիր չունի, բայց ասաց, որ վառելիքը չեն տրամադրել դպրոցին, այլ ձեռք է բերել դպրոցի միջոցներով։ Իսկ դպրոցի վերանորոգման համար հատկացված գումարի չնչին մասն է օգտագործվել վերանորոգման համար։ Ով որ գյուղում ապրում նրան նպաստ չեն տալի, բայց որ հովեկների նման ամառը գալիս են ձմեռը գնում են, նրանք են նպաստառունները։ Այ այդ սոցիալ բաժնի աշխատողների հերնանից եք, ոչ թե այս գյուղում էլ, ով տանումակա շարքատալի երևի նրան էլ նպաստ են տալի։ Իսկ նրանք ում տղան, աղջիկը Ռուսաստան շատ լավ ապրում են, հիմա էլ այս պահին Ռուսաստան են, կգան կստանան, լավ էլ կստանան։ Ես իշխանությունները այսօվա տեսնում, որ մի բան էլ ասի։ Երբ եմ տեսնում, ասեմ ինչ անեմ, օղակ, տակին ես ինչ ամանում, ես ինչ իմանամ։ Դե ես Փաշինյանին նամա գրել եմ ընդհանուր գյուղի անունից, որ չգիտեմ ձեզ ոնց կներկայացնեմ, բայց ներկայացրել էի, որ 2 անգամ գազատար խողովակ են գյուղ բերել, բայց ոչ մի անգամ գազի երես չենք տեսել։ Փայտները այդ անտառն էլ արդեն վերջանում, այնքան անտառից դե որ գազ չկա, բնական է, հո ցրտից մարդիկ չեն կոտորվելու, պետք է ստիպված փայտ բերեն, վառելա փայտ բերեն, որ ապրեն իրենց երեխաները։ Ու ինձ դե որ ասեցի այդքան շատ մեքենաներ կա, որ հայտնաբերել են Մանվել Գրիգորյանի ավտոպարկում, ես խնդրեցի, որ ինչ կլինի, որ մի մեքենա էլ տրամադրեն մեր դպրոցին, թեկուզ մի 7 տեղանոց մեքենա, որպեսզի ինձ պետք չի այդ մեքենան իմ սեփական ուղղակի դպրոցի համար, որպեսզի երեխաներին տանենք էքսկուրսիա, անգամ են ամենամոտիկ տեղերն էլ գնալու, այսքան տեղը գոշավանք բանն էլ չեն տեսել, գոնե տանենք երեխաներին այնտեղ ծանոթանային ուսումնասիրեին, որպեսզի պատմությունն էլ լավ սովորեին, ինձ պատասխանեցին, որ այդ իրանք դրանց հետ կապ չունեն, պետք է աճուրդի հանեն, չգիտեմ ինչ։ Դե խոստացածներն էլ եթե արել են ուրա։ Արփիկ Միրզոյանը գյուղի ամենատարեց բնակիչներից է։ Ջրի խնդրի պատճառով ստիպված է լինում գյուղի մյուս ծայրից ծանր դույլերով ջուր հասցնել բնակարան։ Հարցին թե թոշակը հերիքում է տատին, ասաց հույս ունեմ, որ մի փոքր կբարձրանա, սակայն չեմ բողոքի, որ բողոքեմ գրպանս չի մեծանա։ Տատը ամենից շատ ցանկանում է խաղաղ ապրել, սակայն որպես սահմանամերձ գյուղի բնակիչ կցանկանար, որ գյուղացիները ձմռան փայտի համար գումար չվճարեն, սննդի խնդիրը իրենք էլ կլուծեն։ 5 երեխա բազմազավակ մայրի եմ 33 ռուբլի թոշակ եմ ստանում, թե բծրացել է, թե իջել է իմ փողն է տա։ Ոչ մի բան չի արել, ասել մեր գյուղացիք խո ես մենակ չեմ։ Այ բալա թշնամի կրակը մատակին ենք։ We're hangist link. Avluk gidiyoruz inşallah. Mi kasukov mine pek mi ergüye korkaran kuten yola kınak. Goytunu pahenk. Bayt iradar tinç level mi kişpan alım karakı menturku. Gidin ver kiyaktığa ment pançen kaskanı. Մենք ամեն բան էլ հասկանում ենք, մեզ նայող չունենք աղջիկ։ Իմ անձնական որդուց կունենամ, ես պետության հետ գործ չունեմ, բալիկ։ Օգնում չօգնեմ, ոչ ես իմ գոյությունը պահում եմ էլի, իշտի մոխնել։ Չիգանեմ կնամ բան ուզեմ։ Տալիս է, տալիս չի որ։ Արթուր Աբազյանը տատի հարևանն է, աշխատում է դպրոցում որպես պահակ, ունի 2 անչափահաս երեխա, նպաստ ստանալու համար մի քանի անգամ դիմում է ներկայացրել, սակայն մերժում է ստացել։ Հարցին թե անապահով ընտանիքները շատ են գյուղում, երկար լռելուց հետո պատասխանեց. գրեթե բոլորն էլ անապահով են, աշխատանքի պակասի պատճառով գյուղացիների մեծ մասը լքում են գյուղը, այսպես որ շարունակվի գյուղում մարդ չի մնա, բոլորը գալիս են, խոստումներ տալիս ու հեռանում։ Գյուղի տղամարդկանց մեծ մասը մեկնում է արտագնա աշխատանքի, սակայն ճանապարհները փակ լինելու պատճառով ֆինանսական բեռը ավելի է ծանրացել։ Կառավարությունից ենք ակնկալում, դել ինչքան փոխվել է կառավարությունը, նույն ձևի է։ Ոչ ջրի հարցն է լուծվել, ոչ գազի հարցն է լուծվել։ Մարդիկ աշխատային սովետի վաղտովել էլի լավատ իրանց աշխատավարձ ստանային, էլի ինդով լավներ։
Դե ժամանակ աշխատանքը կար, ծխախոտագործություններ, սիմագեգործություններ, անասնապահություններ, ամեն ինչ էլ կար, դա որ լուծարվեց լրիվ, մի ամեկնի անցմար, մինը պահամա, 3 պահամ չեն, դրամա էլ կարմել չեն ապրին ժողովուրդը։ Դժար են ապրում, ապրուստը դժար է։ Հիմնականը սեզոնային գրմեն Ռուսաստան աշխատում գալի, էտել ես կորոնայի պատճառով կարմել չեն գնան գան։ Ինչ որ մի ճյուղի մի բան բացանվի, որ մարդիկ աշխատեն, աշխատավարձ ստանան, ինչ որ մի մեծ հիմնարկների, ասենք մի փոքր ճյուղ կարան բերեն գյուղում տնեն, որ մարդիկ աշխատեն, աշխատանք ունենան։ 80-90% աշխատում չի ստեն, աշխատանք չունի։ Այժմ գտնվում եմ Տավուշի մարզի սահմանամերձ Կողբ գյուղում։ Կողբ գյուղից պատերազմին մասնակցել են 30 ժամկետային զինծառայող, որոնցից 2-ը գտնվում են անհայտ կորածների ցուցակում։ 3-ը վիրավորում են ստացել, 2-ը շարունակում են ծառայությունը։ Տավուշի մարզի Կողբ գյուղի բնակիչ ժամկետային զինծառայող Սերգեյ Անանյանի հետ վերջին հեռախոսազրույցը տեղի ունեցել սեպտեմբերի 26-ին։ Ծառայությանը կես տարի էր մնացել։ Սերգեյ Անանյանի մայրը ասում է, որդու հետ վերջին հեռախոսազրույցում տղան պատմել է, որ սեպտեմբերի 22-ին ամբողջ զորքին պաշտպանիչ բաճկոններ են բաժանել։ Ձայնը անհանգիստ եւ հոգնած է եղել։ Ասում է մոր սիրտ է, զգում է ինչ-որ բան է թաքցնում։ Ծնողները կարողացել են տեղեկություն ստանալ միայն Facebook-յան կայքի միջոցով։ Անգամ գերիների մեջ են փնտրել որդու լուսանկարը, բայց չեն գտել։ Փորձել են կապ հաստատել գումարտակի հրամանատարի հետ, սակայն ծնողներին ստել են, ասելով զոհվել է։ Հետագայում տեղեկացել են, որ ողջ է։ Օրերով զանգահարել են տվյալ անձին, սակայն հեռախոսն անջատված է եղել։ Փորձել են տարբեր հեռախոսահամարներով կապ հաստատել, սակայն ծնողների ձայնը լսելուն պես հեռախոսն անջատել են։ Սերգեյ Անանյանի ընկերներից մեկը ծնողներին հայտնել է, որ որդին զոհված է, սակայն ինքն անձամբ չի տեսել։ Սերգեյի հայր Մանվել Անանյանը ասում է. Եթե որդիս զոհված է եղել եւ տեսել են, ինչու որդուս դին չեն հանել։ Եթե զոհվածը պետք է թողնեին մնար ընկած, կամ ինչու մինչև օրս որդուս մասին ոչինչ չեն ասում։ Ծառայելա Ջաբրայելում։ Վերջի անգամ սեպտեմբերի 26-ին ենք խոսել Իգունը։ 26-ից հետո էլ լուր չունենք։ Վերջի օրը ձայնը մի տեսակ էր, որ ասի հոգնած ես, դե խրամատ բան էին փորում։ Ասավ, չէ, ինչ եմ արել, որ հոգնած լինեմ, բայց ձենը զգացի էլի մայրեմ։ Ինչքան ճշտել եմ, բոլորն էլ գիտեին, որ պատերազմ է լինելու, հարձակում լինելու։ Մեր ամեն տեղեկությունը Facebook-ից ա եղել, թե ընկերների, ոչ մեկ մեզ ոչ զանգել ա, որ ասի կամ չկա։ Facebook-ով գտել եմ իր ոնց որ ընկերների մեջ։ Մի հատ տղայի հետ ենք խոսացել, ինքն էլ ա վիրավոր եղել, այդ արդեն ամսի երևի 4-ին։ Ասելա, որ Սերգեյն զոհված է, բայց զոհված ինքը չի տեսել։ Իրան էլ վիրավոր իջացրել են, ասում են անգիտակից եմ եղել, բայց որ ոտքից իմ տղան վիրավոր ա ելել, այդ հաստատ, բայց թեխի չեն շուտ իջացրել, այդ արդեն չգիտեմ։ Բնը էլեկտրոնային դիմում եմ գրել 2 անգամ, մի անգամը նորմալ, ինձ թվում է նամակ գրելն էլ լմայելի, որ տոնդ մի քիչ նորմալ գրեցի, պատասխանեցին, ինչպես բոլոր անհետ կորածներին, ձեր տղային նույնպես որոնում են։ Իսկ երկրորդը արդեն տոնս մի քիչ ուրիշ, որ ես պահանջում եմ իմ տղային գտնեք, արդեն պատասխանն եկա, որ Ջաբրայելի զորամասի հրամանատարի տեղակալից հարցում են արել, Հայրյանից պարոն։ Ասելա, որ առայժմ տեղեկություն չունեն, աշխատանքներ են կատարվում։ Նոր դրանից հետո այդ նույն դասակի հրամանատարը զանգեց ամուսնուս, արդեն լուր ուներ, որ ասում են զոհվել է, բայց էլի զոհված չեն տեսել իրան։ Ավիացիոն ինստիտուտում իմացանք, որ տեղեկատվական շտաբ է բացվել, գնացինք, ճիշտ է գրավոր չենք ներկայացրել, բայց մեր ասածը իրանք գրի էին առնում։ Բայց այդ շտաբը լուծարվեց ու մեր տեղեկությունները լրիվ կորան, չկային։ Իսկ Ջաբրայելի զորամասից համարներ ենք վերցնում, հենց տենում են, որ հայերեն ենք խոսում, Ղարաբաղի լեզվով չենք խոսում, անջատում են։ Մի հատ էլի հոգեբանական, բարոյահոգեբանական գծով տեղակալ էր, իրան էլ զանգեցի, էլի անջատեց։ Մի անգամ զանգեցինք,
Ասալ 10 րոպե հետո ես կզանգեմ տեղեկություն իմանամ կասեմ, ու շո։ Մեկ էլ դիրքն են սխալ գրել։ Ես թղթերում այդ ունեցում տվել են, որ 121 դիրքում ա եղել, ընդեղից իջացրել են 119 դիրք։ Իմ այդ տված տվյալները իրանք զրոացրել են, զորամասից իրանք տեղեկացել են, որ 127-ը, բայց քարտեզն ուզեցի տեսա ահագին հեռու։ Որ պետք է դեպի հարավ գնան, իրան տարել են եսին որդի։ Բայց 127-ում չի եղել։ Բայց զոհվածն էլ պետք է հանեն, չէ՞։ Ինչի չեն հանել։ Միջև զոհվելը, որ ծնկից վիրավոր ա ելել։ Եթե այդ ժամանակ չեն հանել։ Ինչի չեն իրան էլ հանել, լավ։ Իա միաչեկան իր սիրոել։ Ինքը այստեղ էլ նա այստեղ։ Ընդամենը 3 մետր է հեռու իրայցել։ Ամենահեռու յաչեկան 3 մետր է։ Թող 10 մետրն է, բայց պետք է հանեն, չէ՞։ Թե զոհվածա, թե վիրավորա, թե եսի ինչա։ 18 տարեկան զինվորներին տարան ջարդեցին, չեն կարող պատասխանել։ 20 տարեկան էր արդեն, այս ինչ։ Մենակ մի անգամ մի զինվորի եմ հանդիպել ես, բայց կանդույզը տարած տղա էր։ Իր ասածից է չէի բառնես կալ։ Մենակ ասում էր զոհվել է։ Ասում դու տեսել ես իրան զոհված, որ արդեն ընկած է։ Ասում չէ, ես չեմ լսել եմ։ Պատերազմի օրերին Երևանի փողոցներում որոշ անհատներ եւ որոշ կազմակերպություններ հաղթական տրամադրությամբ ուտելիք, հագուստ, քնապարկեր եւ այլ անհրաժեշտ իրեր էին հավաքում։ Ապա պետական կառույցների միջամտությամբ այս ամենը ուղարկվում էր առաջնագիծ։ Հետ եկած որոշ կամավորներ պատմում են, թե ինչպես են սոված ու ծարավ առանց քնապարկի գիշերել օրեր տևած անձրևի տակ։ Նրանցից շատերին պետական ամենաբարձր մակարդակով քողարկեցին դասալիքի անվան տակ։ Սակայն ինչ անվան տակ պետք է քողարկեն կռվից վիրավորված եւ առանց որևէ հովանու մնացածներին։ Կողբ գյուղի բնակիչ Սարգիս Ավագյանի զորացրմանը մնացել էր 22 օր, երբ սկսվեց պատերազմը։ Ծառայել եմ Ֆիզուլինում, հոկտեմբերի 27-ին մեզի տագնապով հանել են դուրս, տալ են հադուտի պոստեր, ընդե միջև ամս 2 մնացել եմ, 2-ի կեսօրին թեժ կռվի վաղտ վիրավորվել եմ, դեից արդեն տեղափոխել են հոսպիտալ։ 22 ամիս ծառայելուց հետո վիրավորվել եմ ու գրել եմ ոչ պիտանի։ Այս տանով արդեն չեմ կարող սովորել եմ ուզած ինստիտուտում։ Չնայեցին երեխուն վերքների բարտացավ թարախոտեցելի վերքը, դրանց հետո էլի տան նույն տեղը թազամշակեցին վերքը, 10 օրով թողեցին տուն եկավ։ 10 օր հետո էլի գնացին հոսպիտալ, 20 օր հոսպիտալում հենց նենց ոչ մի բան չեն արել, 20 օր հոսպիտալում ոչ մի բան չեն արել։ 20 այդ ընթացքում ես մոտիկացա իր բժշկին, ասի ինչ արնելու երեխացը, թե բա արտասահմանից բժիշկներ են գալու։ Հոսպիտալից ինչ չվին ասին, իրանք չունենք մենք տալու։ Ես դրա խաթեր տալ եմ, մի հատ ռենտգեն են արել երեխուն։ Դե ինչ պետություն ինչ արել, որ ինչով վիրավոր երեխա ոչ մի բան մի լումայի օգուտ չտվել պետությունը, ինչ արել է պետությունը, ոչ մի բան չի արել։ Վերքը բուժել են, սպին բուժել են ու սյո։ Մենք ենք, ինչ արել եմ, լրիվեսյան բայել, իրանք ոչ պետությունը ոչ մի բան չի արել։ Շատ բան, վիրավոր երեխա շատ բան կարել անել, որ չի արել։ Ես օրինակ հիվանդանոց եմ երեխուն տաքսով տանում եմ, տաքսով բերում եմ խոսք օրինակ վիրավոր երեխա ասեն 300,000 դրամ պետքա փող տան վիրավորներին, այն օրը գրել ենք, ասում չի հասնում իրան, թևը վրենա։ Տելևիզորով ասում են, որ վիրավորներին հասնում է 300,000 դրամ միջև 6 ամիս, ամեն ամիս 300,000 դրամ։ Այն օրը գրել ենք, ասում չի հասնում։ Հետա պետություն, ասում թևը վրա հետա ուրեմն դու երրորդ կարգ ես, երկրորդ կարգի չես, հաշմանդամ չես։ 300,000-ները տալիս են 2 օր առաջ գրեցինք պատասխան, այդ եմ դες օրեր եկել, որ ձեզ չի հասնում։ Աչքը պետքա չլնի, ասում, կոկորտ չլնի, թևը չլնի, ոտը չլնի, ասում, որ նոր տանք։ Հատու ձերն էլ ձեր տված փողին էլ իսկականից։ Ես բան չի կարում շարժի։ Ես սենց անում են, կամատները շարժում է, բայց ուսը չի կարում աշխատի, ուսի խնդիր ունենք։ Ես, ասենք, առաջ անգամ եմ լսում երեխուց, որ ասենք, ուզում արդեն գնա, ուրեմն ինչ որ բան իր մոտ արդեն տպավորվել է, որ ըստի ապագա չկա, այս պետությունում ապագա չկա, որ միջև ծառայել բանակ գնալը սենց զրույց չարել։ Հիասթափվել է ուրեմն պետությունից այս կյանքից իր այս վիրավորման պահից խոսք օրինակ առողջ գնացել է, վիրավորվել է, այդ ոչ
դեր կա, ոչ տիրական կա, ոչ մի բան կա։ Բաց չի հաստատվել, երեխան էլ չի հաստատվել, ծնողն էլ չի հաստատվել, ռիվ հաստատվել։ Տավուշի սահմանային շրջանի խնդիրների մասին կխոսենք մարզի թեմի առաջնորդ Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստյանի հետ, ով մեզ է միացել տեսաուղերձով։ Սրբազան, շնորհակալ ենք մեզ միանալու համար։ Սրբազան, տարեց տարի սահմանային գոտու բնակչությունը նվազում է, որովհետև աշխատատեղեր չկան։ Ինչ քայլեր պետք է իրականացվեն, որպեսզի գյուղացին չլքի սահմանամերձ գոտու տարածքը։ Սահմանային բնակչության մասին խոսելով թվի նվազման եւ այլն, սա ընդհանուր հայաստանյան խնդիր է, ոչ միայն սահմանամերձ կամ սահմանապատ գյուղերի բնակիչներին վերաբերում, այլ ընդհանրապես մեր երկրին, Հայաստանին։ Գիտենք, որ ժողովրդագրական տվյալները այնքան էլ խոսուն չեն, ընդհանրապես խոսուն չեն եւ միջոցները եւ հնարավորությունները համալիր պետք է ձեռնարկվեն խնդիրները կարգավորելու համար։ Սահմանամերձ բնակչությունը կամ սահմանապահ ավելի ճիշտ բնակչությունը մեր ժողովուրդը մշտապես ապրել են եւ ապրում են արտաքին վտանգի ներքո եւ հետեւաբար յուրահատուկ պայմաններ պետք է ստեղծեն իրենց համար կյանքի բարելավման իմաստով եւ նաեւ մեր գյուղերը, բնակավայրերը չլքելու իմաստով։ Ասեմ, որ այդ նախաձեռնությունները կամ պետական ծրագրերը հատկապես պետք է շատ համալիր լինի եւ այստեղ համագործակցությունը պետականի եւ մասնավորի ձեռքի պետք է լինեն։ Մենք օրինակ տարբեր մոդելներ ենք առաջարկել։ Մեր թեմը որոշակի նաեւ ոգևոր իր բովանդակության, որոշակի սոցիալական ձեռներեցության, միտված տնտեսական կյանքի, արժանապատիվ կյանքի բարելավմանը տարբեր նախաձեռնություններ ունեն։ Եվ դրանցից մեկ այն է, որ մանրամասնությունների մեջ չասեմ, դրանցից մեկ այն է, որ մենք կարողանանք քաջալերել բնակչությանը բարձր գին վճարելով իրենց արտադրանքներին, որովհետև հիմնական խնդիրը արտադրողների հատկապես սպառումն է։ Սպառման հնարավորություններ պետք է ստեղծեն բոլոր առումներով։ Եվ մենք փորձում ենք այդ սպառման հնարավորությունը ստեղծել։ Եվ այդ սոցիալական ձեռնարկատիրության կամ ձեռներեցության հիմքը երկուսն են, հոգևոր կարևոր սկզբունքներ են, արժանապատիվ մարդ եւ աշխատանքի սրբազանություն։ Դարձյալ չեմ ուզում ծրագրի դետալների, մանրամասների մասին խոսել, բայց այդ ծրագիրը ինքնին համապարփակ զարգացման ծրագիր է։ Չի կարող իրադարձային, իրավիճակային, կտոր, կարողականի տեսքով որոշակի այսպես նախաձեռնություններ լինեն, որոնք չեն նպաստի համայնքի զարգացման, այլ կնպաստեն տվյալ ձեռնարկատիրոջ այսպես նյութական միջոցներ կուտակելուն։ Առաջնային խնդիրը պետք է լինի համայնքի զարգացումը, որևէ ձեռնարկատիրական նախաձեռնություն պետք է միտված լինի առաջին հերթին համայնքի զարգացմանը եւ ապա դրա միջոցով այդ ձեռնարկատիրոջ բնական օգուտի ստացման եւ ոչ թե հակառակը։ Եվ այնպիսի նախաձեռնություն, այնպիսի ծրագրեր իրականացում, որոնք աշխատանքային ժամի հետ կապ չունենան, սահմանափակում չունենան, մարդը կարողանա գնահատվել ըստ իր աշխատանքի չափի, քիչը քիչ, շատը շատ, եւ այսպիսի ծրագրերն օրինակ մեր նախաձեռնության, օրինակ բիչինայի արտադրությունը, որը միտված է զարգացնելու շամշադինում օրինակ հայտնի խոզաբուծությունը եւ դրան զուգահեռ նաեւ այն արդյունքները, որոնք կարող են բխել հողագործությունից, այսինքն եւ անասնապահության եւ հողագործության իմաստով զարգացման ծրագիրը քաջալերելով մարդուն աշխատանքի եւ նաեւ երկրորդ օրենքների ստեղծում, այնպիսի օրենքներ, որոնք հարկային բեռը կթեթևացնեն շատ ավելի քան հիմա են, նաեւ ինչ որ իմաստով կնպաստեն, որպեսզի անասնապահությունը, գյուղատնտեսությունը զարգանա, իր հաշիվ ներքին արտադրողի, ոչ թե ներկրումների։ Այսօր մեր երկիրը մեծականակ ներկրումներ է կատարում, հատկապես մսամթերքների, գյուղատնտեսության ոլորտում եւ այդ երկրով մրցակցությունից դուրս է մնում մեր գյուղացու արտադրանքը եւ մեր գյուղացին մրցակից չի կարողանում լինել այն մեծ խոշոր ներդրողների, որոնք տարբեր տեսակի մթերքներ են ներդրում Հայաստան։
Նաև օրենքներ պիտի մշակվեն սա կանխարգելելու նպատակով կամ մեղմացնելու նպատակով, որպեսզի բնականից մեր գյուղատնտեսության մեջ գործողները, որովհետև մեր շրջանները հիմնականում գյուղական շրջաններ են, գյուղատնտեսության մեջ գործողները կարողանան առավելություն ստանալ, մրցակցային լինեն։ Եվ սա շատ կարևոր եւ խորհրդային խնդիր է։ Բայց նորից մեզ համար տնտեսության զարգացման իմաստով կարևորագույն հարցը սկզբունքը մարդու արժանապատվությունը եւ աշխատանքի սրբազանությունը։ Բոլոր տեսակի նախաձեռնությունները սրանց նպաստում են այս սկզբունքով։ Կորոնավիրուսի պարագային մենք անընդհատ փորձել ենք մարդկանց խնամատարական, այսպես հատկապես նյութական միջոցներով խնամատարական օժանդակություն ցուցաբերել։ 2000-ից ավել ընտանիքներ, բոլոր հնարավոր տարբերակներով, ինչպես նաև նպաստել, որպեսզի այն բժշկական միջոցները, հնարավորությունները, որ կան մարդկային իմաստով, դա կլինի հիվանդանոցին դիմակների տեսքով եւ այլն, կարողանալ մեր միջոցներով հասցնել մարդկանց, ժողովրդին եւ այսպիսով իրենց կյանքին ինչ-որ կերպով նպաստելու։ Կորոնավիրուսը գիտեք, այս ինքնին արդեն որոշակի կանխարգելումներ ունի մարդկանց հետ շփման իմաստով։ Մենք փորձել ենք հեռավար միջոցներով մասնակից լինել նաև իրենց կյանքին եւ դժբախտաբար հաջողվեց կամ շարունակվեց պատերազմով։ Պատերազմի իրադարձության մեջ, այո, հոգեբանորեն մարդիկ կոտրվել են, որովհետեւ պարտության դառնությունն են տեսել եւ պարտությունը ոչ թե բանակի իմաստով, ոչ թե ժողովրդի իմաստով, այլ ամբողջական պետության իմաստով։ Եվ մենք տևապես ներկա ենք գտնվել մեր ժողովրդի կյանքում, հատկապես մեր զոհված զինծառայողների ընտանիքում, թե հենց այդ ժամերին, թե այս օրերին ամբողջությամբ իրենց հետ ապրելու, իրենց հետ գործելու եւ այդ հոգեվոր եւ հոգեբանական առաջին հերթին այսպես այդ խոցումից ապակինելու, ինչպես նաեւ վիրավորների հետ, ինչպես նաեւ անհայտ կորածների ընտանիքների հետ, բազմազան եւ բազմաշերտ խնդիրները։ Եվ միևնույն ժամանակ նաեւ փորձել հասկանալ, թե ինչպես են իրենք ապրում նյութական իմաստով, սոցիալական իմաստով, տնտեսական իմաստով եւ մեր բոլոր հնարավոր միջոցներով նպաստելու նաեւ այդ իմաստով իրենց կյանքի բարելավման, գոնե կարգի մի կարգի մխիթարություն դրել իրենց կյանքի, որովհետեւ մեր եղբայրները, մեր զավակները, իրենց զավակները, մեր ընտանիքների տղաները, մեր զավակները իրենց կյանքն են դրել, կյանք են տվել։ Եվ մենք այդ կյանքի պատասխանատվությունն ենք կրում եւ պետք է ամբողջությամբ կրենք այդ պատասխանատվությունը։ Սովորական չդարձնենք մեր կյանքը, նույնը չդարձնի մեր կյանքը, ինչպես պատրաստվեց առաջ։ Եվ մեր համար աչափ ու չափազանց կարևոր այս գլոբալական ֆինանսի ծառայությունը տանը։ Ես մանրամասներ չեմ տիրապետում մանրամասներ, որովհետև ինքնին չեմ տվել իրենց հարցնելու, թե պետական ինչպիսի միջոցներ են ներդրվել իրենց կյանքում նյութական իմաստով, գրեթե վստահ եմ, որ այն բոլոր նախասահմանված պայմանները, որ կային 1000+ հիմնադրամով կամ պետական այլ միջոցներով, այդ բոլորը պիտի փորձեն ներդնել։ Ես անկեղծորեն ասած թույլ չեմ տվել հարցնելու եւ ուղղակի իրենցից չեմ հետաքրքրվել այդ խնդիրներով։ Միգուցե պետք է անել, բայց համարձակությունս չի ներել անկեղծորեն, որովհետեւ չեմ ուզել հարցնել, ենթադրելով, որ դա բնական ճանապարհով գործածել է եւ պետության համար առաջին պատասխանատվությունն է։ Հավատացեք, ուղղակի չենք հարցնում։ Շատ են ժողովուրդը, դուք հավանաբար մեկին երկուսին եք տեսել կամ 10-ին եք տեսել, հավատացեք 100-ով եւ մենք անցյալ օրը այդ շրջանում գտնվել 2 օր առաջ Դեբեդավանում, Պտղավանում, Բագրատաշենում, Զորականում, ուղղակի օրն էլ ժամերն էլ չեն կավարած, որևէ ձևով չենք խուսափում կամ չենք զլանում մեր ծառայությունը, մեր ոգևոր խնամի տածելու մեր ժողովրդի հանդեպ եւ հատկապես այս օրերին։ Դա մեր ծայրագույն պատասխանատվությունն է, ուրիշ բան այս վարկյանի մենք չունենք նույնիսկ մտածելու եւ անել։ Խնդրում եմ, որ այդ
անհանձկանները փոխանցեք եւ մեծագույն սիրո, դա միայն օգնած կլինեք մեզ։ Սրբազան մենք եղել ենք կողպում եւ հանդիպել ենք վիրավոր զինվորի եւ անհայտ կորած զինվորի ծնողների հետ, ովքեր հոգեկան շատ վատ վիճակում էին գտնվում։ Կխնդրենք, որպեսզի գոնե դուք հանդիպեք եւ հոգեպես աջակցեք նրանց, որովհետեւ պետությունը բացարձակ ոչինչով չի օգնում։ Ես գիտեմ, որ որքան մեր վիրավոր տղաներին առաջին հերթին ասեմ, որ առաջնորդարանից մեր անձնապես ես հանդիպում եմ բոլորին եւ նաեւ մենք տրամադրում ենք իրենց 100,000 դրամի չափով միանվագ եւ հետագայում են եւ կարիք նորակցությունը կա անկախ վիրավորի չափից, անկեղծորեն ասած եւ նաեւ ընթացքում էլ եթե կարիք նորակցությունը կա իրենք մշտապես կարող են դիմել, մենք ենք հետաքրքրվում եւ փորձում ենք այդ բոլոր խնդիրները լուծել։ Երկրորդ գիտեմ, որ իրենց էլ լսել եմ, որ հաստատություններ են հանդիպում, պրոթեզավորման խնդիրներ ունեն ոմանք եւ նաեւ եթե չեմ սխալվում անցյալը նաեւ պետական որոշումներ կա, կառավարության որոշումներ, որ միանվագ գումարներ տրամադրեն վիրավոր մեր զինվորներին եւ զինվորներին եւ սպաներին։ Եվ ոմանց էլ գիտեն, որ իրենք ստացել են, որտեղ ուժում են ստանում տարի հիվանդանոցներում, հոսպիտալում։ Գիտեմ, որ տեղի ունենում է այդ ամենը, բայց ինչպես ասացի, ինձ զուտ նպատակությունից բխած թույլ չեմ դրացնել։ Ուղղակի երևի խոսքի մեջ ընթացքում այդպես պարզել ենք, որ տեղի ունենում է եւ այդ աջակցությունը գոյություն ունի որքան, որ ես տեղյակ եմ։ Բարեկամավան գյուղում թերևս ամենաշատ խնդիրները տեսանք։ Դպրոցի պատերն էին ավերված, փայտի խնդիր կար, մի շարք անլուծելի հարցեր կային, անգամ ջուր չկար գյուղում։ Ինչ է արվում այս տարածքում։ Անկեղծորեն ասած, այս կովիդից առաջ նախատեսել էի, որ բարեկամավանում հողատարած պիտի գնենք, որպեսզի այնտեղ մեր տեղակայման վայրը կառուցենք, եւ ես էլ որոշակի օրեր այնտեղ անցկացնեմ։ Դժբախտաբար կովիդը, հետո պատերազմը իրավիճակը փոփոխեց ամբողջությամբ, թեպետ այդ ծրագիրը դեռ ուժի մեջ է գործել է, մի քիչ այս իրավիճակի որոշ իմաստով բարելավման ընթացքում ենք նաեւ նախաձեռնել։ Գիտեմ, որ փայտը գնելը չգիտեմ, չեմ կարող ասել դրա մասին, բայց այնտեղ կար ջրի խնդիր, կար դպրոցի խնդիրը, կար տարբեր աստիճանի գործարարություն ստեղծելու խնդիր, սրանք բոլորը կովիդից առաջ նախաձեռնվել են։ Ընդհանրապես դպրոցական ծրագիրը, դպրոցաշինության ծրագիրը կարելի ասել առաջնահերթություններից մեկն է, որովհետև նախ ոչ միայն վնասված են դպրոցները, այլև դպրոցների տարածքները շատ մեծ են, երեխաների աշակերտների թվականակը շատ քիչ եւ անհամապատասխանություն գոյություն ունի։ Ուրեմն որոշումը այն էր, որ փոխարենը այդ դպրոցները այնտեղ, որտեղ շատ կարիքներ կան հատկապես, փոխարենը այդ դպրոցները փորձելու վերանորոգել, այլ տիպային շատ գեղեցիկ դպրոցներ կառուցել, որոնք զրոյից կառուցել, որոնք կնպաստեն կհամապատասխանեն ներողություն եւ թվականակին եւ նաեւ ժամանակակից հնարավորություններ կունենան։ Կխնդրեի նաև խոսեք գազի խնդրի մասին, քանի որ գյուղացիները չեն հասկանում, թե ինչու են տարիներ առաջ տեղադրվել գազի խողովակները, սակայն այդպես էլ գյուղը գազ չի ստանում։ Գազի մատակարարումը որքան ես բացատրությունը լսել եմ կապված է նրա հետ, որ հանկարծ թշնամական տիրապ չդառնա եւ գյուղը չվնասվի, թեպետ մեր շատ սահմանապահ գյուղերում գազի մատակարարումը պատճառաբանությունը դա է եղել եւ ասեմ ձեզ, որ Պահապան հիմնադրամի եւ մարզպետարանի ջանքերով, ինչպես նաեւ մեր համագործակցությամբ այնտեղ որոշակի ձեռներեցության ծրագրեր են ներդրվում, նույնիսկ հյուրատներ կառուցելու, B&B-ներ ստեղծելու եւ նաեւ նպաստելու, որպեսզի մարդիկ սկսեն արժանապատիվ աշխատանք ունենալ։ Այդ ծրագիրը ուժի մեջ է։ Դարձյալ կրկնում եմ, հավանաբար կովիդի պատճառով, ոչ թե հավանաբար այդ կովիդի եւ վերջին պատերազմի պատճառով հետաձգվեց, բայց իրականանալու է եւ բարեկամավան գյուղը հատկապես անձնապես մեր թեմի, մեր առաջնորդանի եւ վստահաբար մարզպետարանի
մասպետի ուշադրության կենտրոնում են եւ ի բոլոր խնդիրները լուծվեն։ Խնդիր չկա, որ չպիտի լուծվի։ Բերքաբերում հանդիպեցինք բազմազավակ ընտանիքի, նրանց տանիքը, պատերը հրետակոծությունից ամբողջովին վնասված էր։ Ասացին, որ դիմել են մարզպետարան, սակայն ոչնչով չեն օգնել։ Ինչպես կարող եք օգնել այս ընտանիքին։ Տանիքների հետ կապված վերջին շրջանի գոնե այս 1-1.5 տարին ես չեմ լսել մեր ժողովրդի տանիքների վնասվածությունների հետ կապված։ Գիտեմ, որ հուլիսյան մարտերի ժամանակ Շամշադինի շրջանում այգեպարում բոլոր տները, որոնք խոցված են, վնասված են, բոլորը վերակառուցվել են, նորոգվել են, բայց պատերազմը շատ բաներ հետաձգել է ինձ թվում է եւ ես անկեղծորեն չեմ կարող վկայել, որ տնաշինության իմաստով կամ տանիքների վնասված լինելու իմաստով ինչ ծավալի մեջ են գտնվում, որովհետեւ չեմ լսել ուղղակի։ Շատ տներ կան եւ ինչպես ասացի, բոլոր վայրերում համալիր լուծումներ են անհրաժեշտ, համալիր լուծումներ եւ ոչ միայն տանիքներն են վնասված, այլև տներ կան, որոնք ընդհանրապես ապրելու ենթակա չեն եւ սա մեր հոգեվոր բարոյական եւ պետական մտածողության պատասխանատվություն։ Մեր գյուղերը սահմանապահ իրավունք չունեն պատվապես գտնվելու թշնամական վտանգի ներքո եւ միևնույն ժամանակ բազմապիսի մարտահրավերներ ունենալու տնտեսական, սոցիալական պարզ կյանքի բարելավման իմաստով։ Բազմապես իրավունք չունենք մենք այդպիսի վիճակի կողմից։ Սակայն մյուս կողմից մենք նաեւ պիտի փորձենք եւ փորձել ենք այս ընթացքում իրենց կողմից նաեւ որոշակի նախաձեռնությունները քաջալերել, որպեսզի պասիվ ստացողներ չլինեն մեր համայնքի բնակիչները, մեր ժողովուրդը պասիվ ստացող չլինի, այլ համագործակից լինի, նաև միևնույն ժամանակ արտադրող լինի։ Սա շատ կարևոր հայեցակարգ եւ մտածողություն պետք է դառնա բոլոր վայրերում։ Եվ ես կարծում եմ, որ այդ մտածողությունն է նպաստելու, ներդրում այդ մտածողության նպաստելու, որպեսզի մենք կարողանանք իսկապես արժանապատվի կյանք ստեղծել մեր համայնքներում, մեր ժողովրդի կյանքում, որին արժանի։ Շատ ունենք այդպիսի ընտանիքներ, շատ ունենք, եւ սա մեր ուշադրությունը դուրս չի կարող մնալ։ Երանի, որ մինչև հիմա ես որոշակի իմաստով տեղափոխված լինեի բարեկամաբան, իսկապես մեր խորքային մտածումը առաջին օրվանից եղել է բարեկամաբան, եւ որովհետեւ ինչպես կես կատակ բնակիչները մեր ժողովուրդն է ասում, բարեկամաբանում մեկ ուղի կա, մեկ ճանապարհ կա, դուրս գալու ճանապարհ։ Այն ճանապարհը, որ տանում է գյուղ, համարվում է դուրս գալու ճանապարհ, ոչ թե մտնելու ճանապարհ։ Եվ մենք պետք է մեր բոլոր ջանքերը ներդնենք, ինչպես որ արդեն նախաձեռնել ենք, որպեսզի այդ ճանապարհը նաև դառնա մուտքի ճանապարհ, ոչ միայն ելքի ճանապարհ։ Հնարավոր բոլոր միջոցները կան, տարբերակները կան, ճանապարհները կան, եւ մենք չեն զլանա որևէ կերպով մասնակցելու իրենց կյանքին։ Եվ մի կարևոր բան, որ քիչ առաջ ասում էի, մենք պետք է օգնություն բառը մերժենք, եւ ինչ որ ասել եմ առաջին օրվանից, սա շատ վատ բառ է, շատ, եւ այդ օգնության սպասելու նաեւ ակնկալիքը մենք կոչված ենք մասնակցելու, ներդնելու, միասին գործակցելու, բայց այդ օգնության տրամաբանությունը, որ շատերի կողմից ներդրվում է մեր կյանքում, պետք է ուղղակիորեն արմատապես մերժել, որպեսզի մարդիկ անօգնական օգնության չսպասեն։ Բայց եթե բացառենք պետության կողմից այս ընտանիքին օգնությունը, պետք է հաշվի առնենք նաև, որ վերջին պատերազմին այս ընտանիքից մասնակցել է 2 զինծառայող, որոնցից մեկը տեսողական խնդիրներ է ունեցել եւ եղել է առաջնագծում։ Այսինքն, եթե պետությունը պարտավոր չէ, նշանակում է այս ընտանիքն էլ պետությանը պարտավոր չէ։ Չեմ տեղադրում ոչ մեկին, մեր հատկապես մեր ժողովրդին, եւ գիտեմ նաեւ որքան են ծով կարիքները։ Ես պարզապես այն մտածողությունը, որ մարդիկ մտածում են օգնություն բերելու, օգնություն ասել եւ այդ մի անգամ վերջացնելու եւ այդպես մեր ժողովրդին այսպես կապվածության մեջ թողնելու, ես դրա մասին եմ խոսում։ Ոչ թե օգնություն, այլ մասնակցություն եւ ներդրում, որ նշանակում է իրենց կյանքին խառնվել, իրենց կյանքով ապրել եւ իրենց հետ միասին ընթանալ դեպի նպաստավոր եւ բարեկեցիկ կյանք։ Ինչ որ մենք կարող ենք անել եւ անում ենք եւ փորձում ենք նաեւ նպաստել, որ ուրիշները անեն, դա մեր ծայրագույն պատասխանատվությունն է։
Սայրակն ու ես անձնապես եւ մենք բոլորս պետք է կրենք այդ պատասխանատվություն առանց տրտնջալու մեզ պատիվը ուղղակի մասնակցելու եւ կյանքը վերափոխելու եւ բարեփոխելու ուրիշ օրհնություն մենք կյանքում չունենք։ Եթերից հետո հեռախոսահամարները անպայման կփոխանցենք եւ շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Զրուցում էինք Տավուշի թեմի առաջնորդ Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստյանի հետ։ Եվ վերջում դիմում ենք այն մարդկանց, ովքեր ցանկություն ունեն այս հաղորդման շրջանակներում որևէ մեկին օգնելու։ Կարող եք զանգահարել էկրանին երևացող հեռախոսահամարով։ Նույն հեռախոսահամարով կարող եք զանգահարել, եթե ունեք խնդիրներ կամ կա դրանք բարձրաձայնելու անհրաժեշտություն։ Հետևեք մեզ ամեն կիրակի ժամը 20:55-ին Երկիր մեդիայի եթերում։